խնդրում են, որ չհամուսնանաս։ Զույգեր կան, չէ՞, որ համուսնանում են, ոնց որ սենց լայնանան, չգիտեմ։ Ֆրիսթայլանողները լավ ֆուտբոլ չեն խաղում։ Կլոնություն ես անում դու գնդակով, բայց ոչ մեկ չի կարա մտածի, որ դու կարաս լուրջ հաջողություն գրանց ես, էլի։ Ինչի դու Հայաստանի հավաքականում չես խաղում։ Ես ֆրիսթայլեր եմ։ Եթե ես լինեի ֆուտբոլիստ, հիմա կխաղայի Հայաստանի հավաքական։ Արա, ֆրիսթայլը որն է, այ խոխա։ Այ ես քո։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է ֆուտբոլ ֆրիսթայլեր Հայկ Աղաքարյանը։ Ողջույն։ Հազար ողջույն։ Ո՞նց ես։ Շատ լավ, դու։ Շատ լավ դրամադրությունը։ Լավ։ Ինչ ես անում, օրդ ո՞նց ես սկսում, ուրիշ տեսանկյունից քեզ ներկայացնենք այսօր։ Այսօր ինչ եմ արել։ Հենց այսօր։ Նո, առհասարակ լավ, արի, ընդհանուր խոսենք։ Գնդակ եմ պտտում։ Չէ, առավոտյան շուտը, միանգամից առնանու ես։ Որը սկսում է գնդակ պտտելով, ճիշտ ասած, ոնց ոնց որ բացումն եմ անում էլի օրվա։ Մեկ գավաթ գնդակով, գավաթ սուրճով չի գնդակը։ Ահա։ Սովորաբար ոնց որ բոլորը սուրճ, թեյ, ոնց ճիշտ ասած, որ ասեմ շուտ եմ զարթում, չէ։ Մինչև 11, հենց միջին ժամ ասեմ, քնում եմ։ Այդ երևի կապված է ծանրաբեռնված այս աշխատանքներից հետ, որ կոնտենտ ստեղծելը այդքան էլ հեշտ բան չի, ասեմ սաղը դիմացեք։ Ամեն ինչ կապված է մարդու հավեսի հետ։ Հավես չունեցար, ոչ մի բան չես անելու։ Տես, բլոգերների դեպքում մի քիչ ճիշտ այդ հավեսը պետք է միշտ տեղ լինի, բայց լավ, որ տրամադրություն չեք ունենում, կամ միչա վատ շրջան է, հա, կյանքում լինում։ Այդ ո՞նց է կանու, որ ես զորով նկարում եմ։ Հա։ Ոնց որ իմ մեջ սենց բան լինի, որ հայք, հələ հələ, չես նկարել, սենց բոքսում ա միչիս, մի երկու հատ տալիս ա։ Որպես աշխատանք ես նայում։ Հա, իհարկե, ու շատ լուրջ եմ նայում, չեմ նայում ինչքան կարող է հավաքի այդ վիդեոն, որտեվ ֆորմատ կա կարող եմ անել ու գիտեմ, որ շատ կհավաքի, բայց ոնց որ հասկանում եմ, իմը չի ու ինչ-որ արժեք չեմ ստեղծում ես այդ կոնտենտով, որ ասում եմ, ենադ։ Եվ դու փոքր էիր, գնացել ես ֆուտբոլի, սովորել ես, ինչ-որ ճանապարհ։ Պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ եմ եղել։ Այ ո՞նց ես հետաքրքրվել ֆրիսթայլով։ Այդ հնարքներ անելը իմ մեջ սենց բաներ մոտիվացիան, ես ֆուտբոլի եկ գնում որ հնարքներ անեի, չգիտեմ, այդ ամեն ինչը գնդակի հետ վարմունքը ինձ 6 տարեկանից։ Ահա։ Հետո բայց սկսեցի 16 տարեկանից հետո մինչև բանակ գնալը, տենց սկսեցի արդեն լուրջ հնարքներ անել, որ անում եմ, ասում եմ ոնց ես կարամ ես հնարք անեմ։ Հետո ոնց որ բանակը ընդհատեց, մի քիչ սենց հոկեբանությունը դելա փոխվում գալուց հետո ինստիտուտ, սենց այդ ֆուտբոլն էլ ոնց որ պրոֆեսիոնալ զբաղվում էի, բայց այդ ընթացքում ոնց որ որոշում էի կայացնում սովորել թե ֆուտբոլ, ես մի քիչ թյուր եմ բռնում ներկար էլ ու ոնց որ հա ֆուտբոլը սենց երկրորդ պլան գնաց, հետո բլոգինգի հետ այս կարճ ֆորմատները, երբ սենց առաջ եկան, մի հատ վիդեո նկարեցի, որ տունը ճաշ է յուտում, ոչ թե ճաշը ուտեմ գդալի վրա գնդակ պտտելով ու հենց կերա ու այդ գնդակը ընկավ ճաշի մեջ մի անգամից ու այդ վիդեոն սպանեց, սենց սախ որ սախ տեսել էին արդեն այդ մի վիդեոյով, ոնց որ այսա բլոգինգին մի քիչ ուշ արի անդրադառնանք, մինչ այդ խոսենք այ ֆուտբոլի ու ինչ մասնագիտության միջև է քո ընտրությունը։ Դե ֆուտբոլն է, ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ ու այսպես հիմա ինչ որ զբաղվում եմ, ոնց որ համ տնտեսագիտությանը հետ առնչվում, համ էլ ֆուտբոլի հետ։ Պրոյեկտ ունենք նոր ստեղծած, տենց ոնց որ իրան նայում է որպես բիզնես տեսանկյունից արդեն։ Դե բլոգինգն էլ էդ էլ է մի քիչ ենթադրում էլի, մի քիչ տնտեսագիտական մտածողություն, որտեվ բիզնես մտածելակերպը ամեն ոլորտում ոնց որ պետք է ունենաս էլի։ Լավ, երբ 6 տարեկան էիր, ֆուտբոլի էիր հաճախում, ոնց էր դու քո ապագան պատկերացնում այդ ժամանակ։ Այդ ժամանակ պատկերացնում էի, որ ես պետք է դառնամ ուժեղ ֆուտբոլիստ։ Ես ֆրիսթայլեր դառնալու մասին չէի մտածում, ճիշտ ասած։ Այդպես տարիների ընթացքում փոխվում է մարդու հոգեբանությունը, սկսում ես իրականության արդեն նայել, թե ինչ կարաս անես, բայց զգում ես, որ այն պետք է անես, ինչ որ մեջդ կա, այն որ մի բան անում ես, ինչ դուրը չգալով ես անում, բաբշե չարժանալ։
Իսկ երբ պրոֆեսիոնալ ֆուտբոլը թողեցիր ու երբ որոշում կայացրեցիր, որ ֆրիսթայլով ես զբաղվում, չէի մտածում, լավ, ես ոնց գումար օրինակ պետք է աշխատեմ, ոնց պետք է ապրեմ։ Բոլորի մոտ կար այդ կարծիքը, որ Հայկ ջան, այդ ինչ ֆինդուֆ էս արտիկից եմ, այնպես բարբարային ասել, ֆինդուֆ է լուշկեքդ, ինչ ես բերել դու, տուն պետք է պահես, ինչ ես անելու, բան, հետո սկսեցի արդեն մի քիչ այնպես ճակերտավոր այդ հայտնիություն եղավ, որ արդեն սկսեցի գովազդային, չգիտեմ, համագործակցություններ, բան, որ արդեն հասկացա, որ լավ էլ տուն ա պահում։ Լինում է, ստացվում է, Սաննա ջան։ Այդպես սկզբից չէի պատկերացնում, այս կարճ կոնտենտը, ոնց որ ֆորմատը վիդեոների խթանեց։ Հայաստանում առաջին ֆրիսթայլ անողը դու ես։ Հիմա սկսել են արդեն քիչ-քիչ կողքից ինչ-որ մարդիկ հայտնվել, չնայած քո վիդեոներից հետո։ Հա։ Այ լինել Հայաստանում առաջինը քեզ համար ի՞նչ է։ Դժվարությունն է, ճիշտ ասած։ Այն որ դու չես պատկերացնում, դու ուր ես գնում ու ինչի կարաս հասնես, այդ հոգեբանորեն շատ ամեն օր դու ճնշվում ես։ Քեզ ոչ մեկ չի հավատում։ Կլոնություն ես անում դու գնդակով, բայց ոչ մեկ չի կարա մտածի, որ դու կարաս լուրջ հաջողություն գրանց ես, էլի։ Հետո որ մնացածը տեսնում են արդյունք, այդ արդյունքը տեսնելով ավելի հեշտ է ինչ-որ բան անելը։ Այ այս շատ դեռահասների պատանիների համար մոտիվացիայի աղբյուր ես դու։ Քո վիդեոները նայում են ու հետաքրքիր է, երբ ուսումնասիրում էի մեկնաբանությունների դաշտը, որ հասկանում ես ինչքան ուրախությամբ են իրանք գրում, որ Հայկ ստացվեց իմ մոտ։ Չէ, հնարքը ստացվեց իմ մոտ։ Հասկանում ես հասարակությունը ինչքան քո շուրջն ես հավաքել։ Այ հատկապես ֆուտբոլասեր երեխաների մոտ ինչ պարտավորվածություն դու ունես։ Լավ սովորություններ ձևավորել առաջին հերթին ու խթանել ինչքանով որ կարող եմ ֆուտբոլը, որովհետև հիմա պրոյեկտների վրա եմ աշխատում, որ կոնկրետ ուղղված է ֆուտբոլը զարգացնելու վրա, մասսայականացնելու համար, որ չգնան տուն, տան մեջ մնան, հեռախոսով մտնեն, եսիմ ուր հասնեն մտքերով, չգիտեմ, դուրս հելնեն, ինքնակազմակերպվեն, հայաթում առաջվա պես, մենք ոնց ենք խաղում, պես 96 թիմն է, դուք էլ 97։ Տեսակ ես գիտեի Սուսաննայի տարիքը։ Որտեղից, որտեղից։ Ոնց է ասում, աստղերն են ասում։ Աստղերն են հուշում, այո։ Մեր մանկությունը լրիվ ուրիշ ձեմ անցել։ Ես հիշում եմ ռեզին էինք խաղում, գլաս էինք խաղում, ես երբ որ տեսնեի բակում տղաները օրինակ ֆուտբոլ են խաղում, ասում էին՝ գնի մի հատ տշեմ, այդ էլ եմ արել։ Որ միշտ խաղ էր։ Մենք երազում էինք, օրինակ դուրս իջնեինք, ոչ թե մեզ տանը պահեին։ Քո մանկությունը ո՞նց է անցել ու ինչի համար ես հիմա ափսոսում, որ երեխեք ինչ են կորցնում։ Իմ մանկությունը հենց արտիկում անցել, բակերում, փոշիների, մեր լեզվով ասած, թոզերի մեջ ու այդտեղ է սովորում ֆուտբոլ իրականում, խաղալ ճիշտ ֆուտբոլ, են կնել, վնասվածք, ոտքը ճեղիր, ձերը ճարթիր, պետք է բակից սկսվի ամեն ինչ։ Ոնց որ զարգացած ֆուտբոլային երկրներում, օրինակ Բրազիլիայում, փորձը ցույց է տալիս, որ մարդիկ դրսում, հայաթում խաղալուց ֆոտաբոբիկ, հա, այդ տեխնիկան շատ կարևոր է ֆուտբոլի մեջ, էլի, որ գնդակի հետ դու շատ ես շփվում, չես վախենում այդ գնդակից ու ֆուտբոլի ժամանակ էլ կարում ես շուտ կողնորոշվես, ինչ անես։ Ինչքանով ես համամիտ այն մտքի հետ, որ ֆրիսթայլ անողները լավ ֆուտբոլ չեն խաղում։ Ճիշտ ասած, այդքան էլ համամիտ չեմ, ու ճիշտ է, լուրջ ֆրիսթայլ անողը ցույց է տալիս, որ ինքը ահագին ժամանակ տանջվել է, թեշտ չի դեռ սովորել, ահագին ժամանակ տանջվել է ֆրիսթայլը սովորել, ու այդ ժամանակում դու չես կարա ֆուտբոլով զբաղվես, հասկանում եք, ոնց որ առանձին իրանք բանը ճյուղեր են, բայց կան ֆուտբոլիստներ, որ լավ ֆրիսթայլ են անում, օրինակ Քրիստիանո Ռոնալդոն, այնպես հնարքներ է կարում անի, որ ֆրիսթայլերներից է եկել ու ինքը անում է, էլի։ Այսինքն բարձր հնարք։ Այսինքն եթե ֆուտբոլիստը լավ իմանա ֆրիսթայլ անել, ինքը բավականին լուրջ հաջողություններ կարա գրանցի։ Տեխնիկական մասով հա, գնդակի հետ շփման մասով հա, բայց ֆուտբոլը լրիվ քիչ ուրիշ դաշտ է, էլի։ Ավելի ցենց շախմատային մտածելակերպ ունի, ֆրիսթայլը մի քիչ ավելի դու քեզ անընդհատ սովորեցնելու, հա, ուղղակի սովորում ա, որ դու կարաս ես հնարքը անես, անընդհատ փորձում ես ու այն որ ասում ես սամթը գտնում ես, էլի։ Ֆուտբոլը կոլեկտիվ ավելի շատ։ Մեկնաբանությունների դաշտում այն որ մեկու մեջ հանդիպում եմ այն մեկնաբանության, թե ինչի դու Հայաստանի հավաքականում չես խաղում։ Հա, արդյոք շատ են տալիս։ Իրականում սենց միանգամից պատասխանում եմ այդ հարցին, որ ես ֆրիսթայլեր եմ։ Եթե ես լինեի ֆուտբոլիստ, հիմա կխաղայի Հայաստանի հավաքականում, բայց Հայաստանի հավաքականում խաղալը այդքան
հեշտ բան չի, ճիշտ է, մարդիկ կան, ստացվել է իրանց մոտ ինչ-ինչ պատճառներով, բայց մենք որ չգիտեմ, ասենք խաղաց հետո, մեկը մյուս խաղը չի խաղալ, օրինակ, կամ ինչ-որ հետք չի թողնելու իրանից հետո, հավակականում խաղալ այդ լուրջ պատասխանատվություն է։ Իսկ առաջարկ չի ստացել մասնավորապես հայտնություն ձեռք բերելուց հետո։ Հայտնություն ձեռք բերելուց հետո, հասկանում եք, իմ գործունեությունը կապված է բլոգինգի հետ։ Ես բլոգինգի մասով եմ ֆեդերացիայի հետ համագործակցում ֆուտբոլի ու նաև իմ ֆրիսթայլի, որ այտենց աներ ենք կազմակերպում, բայց կոնկրետ ֆուտբոլ խաղալու այդ մի քիչ միանգամից հավաքականից բան ստանալը, այդ տենց չի, դու պետք է մի հատ ակումբներում մի հատ ճանապարհ անցնես, որ ասում բացին կամ մաշասնես, նոր հասնես հավաքական, այդ միանգամից տեղ չի լինում, էլի։ Այ մեր հավաքականի մասին հիմա ինչ կարծիք ունես։ Գերազանց թիմ, ասում են շրջանում, ասում են հա շատ լավացել է որակը։ Գերազանց թիմ ու չարժի այս վերջին վատ խաղերը կապել նրա հետ, որ Հայաստանի հավաքականը մեկը լավ ֆուտբոլ չի խաղալու։ Ինքը շատ լավ ֆուտբոլ խաղաց, որովհետև կոլեկտիվություն ես զգացի նախ խաղի մեջ, ուղղակի չգիտեմ, մեր ֆուտբոլային բախտը չբերեց։ Կոլեկտիվություն զգացի թիմի մեջ, որովհետև բոլոր, համարյա բոլոր ֆուտբոլիստները դրսի ակադեմիաներից են։ Ինչ կարող ենք ենթադրել, որ դրսի ակադեմիաներում ճիշտ են աշխատում։ Ինչ կարող ենք ենթադրել դրանից, որ մեր ակադեմիաներում չկա այնպիսի մոդել ստեղծված, որ չգիտեմ, ճիշտ աշխատի, էլ երեխեքին ճիշտ կրթի։ Այսինքն դու այն մտքին ես, որ մենք հաջողություններ կունենանք։ Իհարկե, անպայման, ժամանակ է պետք, ուղղակի ֆուտբոլը ժամանակ է պահանջում։ Իսկ հավաքականի տղաների հետ ինչ հարաբերությունների մեջ ես, անձնապես ճանաչում ես։ Դե, ընկերներ ունեմ, անձնապես ինձ շփվում եմ, օրինակ Դավիթ Մանոյանի հետ, ինքը նախկին հավաքականի ֆուտբոլիստ է եղել, իրար այդ պրոյեկտ ենք մշակել ու չասեմ, ինձ փակագծեր չբացեմ, բայց հաջողություններ ունենում ենք։ Արի խոսենք հա պրոյեկտի մասին, սթրիթբոլի մասին։ Սթրիթբոլը նախ մեր այն նպատակն է, որ ինքնակազմակերպեն երեխեքը, ովքեր հեռախոսների մեջ են, ինքնակազմակերպեն, իջնեն հայատներում ֆուտբոլ խաղան։ Սթրիթ ֆուտբոլ։ Նաև ֆուտբոլի հետ ունենք բասկետբոլ, նաև 3-3-ի դեմ ֆորմատով, տարբեր ֆորմատներ ենք մշակում։ Ու ամեն ամիս ոնց որ անցկացնում ենք այդ միջոցառումները, ու բավականին շատ երեխեք ու տարբեր տարիքային ենք անում, մեծերի տուրնիրներ ենք անում ու բավականին ներգրավվածություն կա, որտեվ քանի տարի Հայաստանում, այսինքն sense բան չի եղել, որ սթրիթ ֆուտբոլ, սթրիթ բասկետբոլ, sense մշակույթ չի եղել։ Ու sense որ այդ այն մոտիվացիան, որ մի բան անում եմ, էլի կամ։ Ինչ համագործակցության մասին է խոսքը ֆուտբոլի հավաքականի հետ։ Հա, ուրեմն տարբեր միջոցառումներ կապված դրսի UEFA-ի մասսայական, չգիտեմ, ինչ որ միջոցառումներ, ստեղի հետ կապված տուրնիրներ, այդ ֆորմատով է համագործակցությունը, մենք էլ ինչ որ գովազդային sense բաներ։ Բաներ։ Հա, այդպեսի բաներ։ Դու համաշխարհային ֆրիսթայլ, չէ՞, ֆուտբոլ ֆրիսթայլ։ Ֆուտբոլ ֆրիսթայլ։ Տարբեր ֆրիսթայլներ կան, ու ֆուտբոլ ֆրիսթայլն է։ Ահա, ասոցիացիայի, չէ՞, Հայաստանի ներկայացուցիչն եմ, այո։ Ոնց ստացվեց պատմիջը։ Դե ոնց որ դրսից հենց ասոցիացիայից միջազգային տեսել էին ու առաջարկ են ներկայացրել, որ ուզում ենք Հայաստանի ներկայացուցիչը դուք լինեք։ Ես էլ ասի, փող պետք է տա։ Հենց համաձայնվեցի միանգամից։ Այսինքն գումար չտվեցի։ Չէ, դե այդ ֆինանս չի ենթադրում, հենց արժեք ենք ստեղծում։ Հա՞։ Ճիշտ է, բա։ Չէ, ինչ որ ֆինանսական ներգրավվածություն չկա այդտեղ։ Իսկ լինում է, որ նա գործողման կան չեն ես։ Դե գործողման մի քիչ շատ ուրճացված ասած, բայց ճիշտ ասած, ոնց որ մի երկու ամիս առաջ է նշանակվել, հա, նշանակվել է մի երկու ամիս առաջ, բայց ես եկող տարի մի քանի հատ տուրնիրներ կա, որ գնալու եմ ոնց որ էլի ես, որպես Հայաստանի ներկայացուցիչ, այնց շփվելու ենք, նույնիսկ այն օրը ոնց որ մեր այս ռեգիոնալ ովքեր կան ստեղ, Պարսկաստանի ներկայացուցիչ, Ադրբեջանի, ուշքան լավ եղա, որ ես էլ Հայաստանը արդեն ներկայացնում եմ։ Այնտեղ ասացին մեր հայ ներկայացուցիչը, մեկը գրեց բարև Հարևան ջան, այն որ մտածում եմ, ասում ես հաստատ ադրբեջանցի կլինեն։ Դենց այն որ բայց շփվեցինք, ասում եմ մենակ ֆրիսթայլ, վсё, ուրիշ հարցեր չկա ստեղ։ Իսկ որ երկներ եք գնալու։ Ճիշտ ասած չգիտեմ դեռ որտեղ անցկացվելու,
Այդ արդեն ընթացքում կիմանում։ Ինչև է քեզ հաջողություն։ Մերսի շատ։ Օրինակ ֆուտբոլիստների համար վարթ է, չէ՞, իրենք սննդակարգ են պահում, այսինքն ամեն ինչին հետևում են, նույնը ֆրիսթայլում է, թե՞ չէ։ Ու չասեմ, ցենց սննդակարգ կոնկրետ, բայց հնարքներ անելուց, այն որ պետքա դու միշտ մարմինդ, այն որ մկաններդ արագ լինի, այդ իրանից ենթադրումա պետքա դու պարապես անընդհատ հենց վարժություններ, որ քեզ արագացնում է մի քիչ, էլի, ակտիվացնում է, որ կարողանաս անես։ Այսինքն ամեն դեպքում սնունդիդ հետևում ես։ Հա, հա, իհարկե։ Նախաճաշում ես։ Հա։ Առավոտյան։ Այսինքն օրը 3 անգամ դու սնվում ես պարտած ճանաչ։ Չասեմ 3 անգամ, 2 անգամ երևի։ Լավ, ես առաջարկում եմ, որ եթե նախաճաշելու լինես եւ որոշես դրսում ես նախաճաշելու, այցելել մեր գործընկերոջ The Garden ռեստորան։ Garden, հա։ Այո։ Այո, մենք դեռ Մաշտացի փողոցում ենք գտնվում, կենտրոնում, Պրոսպեկտ։ Այցելես այնտեղ, համաբաներ կա։ Շատ։ Ես քեզ վստահեցնում եմ, սթեյք սիրում ես, ծովափեր։ Ավոնց։ Ահա, всё։ Էլ բան չեմ ասում։ Դու հաստատ կհավանես այնտեղի օտելիքները։ Սեր, փորձենք անպայման։ Ես ասում եի հա իմ ընկերներին, որ գալու է հայկը, ասում էին կտեսնես գնդակով գալու։ Դից ասում էի, չէ, դե հաղորդումները, մի քանի հաղորդում տեսել էի, որ առանց գնդակ էր գնացել, ու ասել էի, չէ, գնդակով չի գալու, բայց դու եկել ես գնդակով։ Ու գիտեք ոնց է, որ դրսում ասենց կարող է քայլը մեկ էլ, չգիտեմ, ասենց ուշադիր չենեմ, մեկ էլ գնդակը ոնց է, եկե վայ, բարե վայք ջան։ Չգիտեմ, որ գնդակով պետք է լինեմ, որ ճանաչեմ։ Հայկ, որ գնդակդ վերել ես այն լեգենդար պտույտը։ Պտույտը անել է։ Պտտենք։ Պտտելու ենք։ Ահա, կանգնեմ։ Ոնք ասեն, այս տարանը մորթեց իր գնդակ վրցնելով։ Պտտենք։ Հա, ի՞նչ եմ անում։ Մատդ պահում ես պրոստը։ Ելնես գրի արթվի։ Ասեմ, պետքա պինդ պահես։ Ահա։ Всё։ Մոլոդեց։ Կարո՞ղ է ծուցազնագրքին։ Ինչ են գերանցվել սուրճը։ Ո՞նց է սանում։ Այսինքն։ Էս հնարքը չգիտեմ, շատ սիրեցին, ոչ մնաց։ Գուշերում էլի։ Ահա, դա մի հատ արի ես փորձեմ։ Դա դու փորձի։ Սենց, այսենց արեցի չեմ ակը։ Ոչինչ չեմ ի վարի։ Պետք է լավ ուշտաս գնդակին։ Ներքևից լավ պինդ բռնես, սենց լավ ուշտաս։ Հա, պետք է։ Չելա, էսին։ Պետք է երկար աշխատել։ Լավ, հույս ունեմ, որ կստացվի մոտ եւ ես կդառնամ ֆրիստ։ Գործիդ խոփեմ։ Դու հիմնականում ճանաչելիություն ես ձեռք բերել հենց այդ հնարքով։ Ու մինչև հիմա 2020 թվականից այդ նույն հնարքով ես սոնակ դիտումներ հավաքում, այսպես ասած։ Չես վախենում, մտավախություն չունես, որ մի ընթացք կարող եկա, որ հոգնեն դրանից։ Չնայած որ դու արդեն չելենջա, չէ, իրանք են ասում, դու ինչի վրա անես, ո՞նց անես, բայց մտավախություն չունես, որ կհոգնեցնես մարդկանց։ Ամեն օր այդ մտավախությունը կա, ու հնարավորինս փորձում եմ արդեն այդ կոնտենտը տանել ավելի, ասենց, վաո, այն բանին էլի, պիկին իրա, որ անհավանական լրիվ, հասկանում եք, որ գրիչ չի կամ, չգիտեմ, ինչ որ առարկա չի էլի, որ պետք է դումաս, չգիտեմ, էքստրեմալ ինչ որ կոնտենտ ստանալ ու այդ ծրագրած պետք է դա անեմ։ Նաև ես նկատել եմ, որ դու բավականին հետևում ես քո կոմենտներին ու մշտապես կապի մեջ ես լինում քո հետևորդների հետ։ Դա շատ կարևոր է բլոգինգում, ոնց որ այդ փոխադարձ կապը պահել էլի, որ հետևորդն ես կա, որ այստեղ են, բան դարա վաբշե։ Իրան դարել է։ Բայց չէ, որ ամեն ես ուզում եմ կապ հաստատեմ, այդ կապը ճիշտ է էլի, որ միշտ ուշադրությունը լինի։ Մարզերի երեխաներն են, օրինակ, քեզ շատ գրում։ Խնդրում եմ, որ այցելես իրեն կամ գնդակ նվիրես։ Այո, գնդակ։ Ոնց է ստացվում այդ կապը, օրինակ, լինում է, որ հանդիպում ես։ Այո, իհարկե, գնում եմ։ Լինում է, այնտեղ ակադեմիաներից ոնց որ կանչում են, ես գնում եմ, ասենց հանդիպում եմ, երեխեք ուրախանում են։
Հետո այս մեր մյուս տարվա պրոյեկտը, որ անելու ենք, ոնց որ հանրապետական մրցույթներ, այնտեղ էլի ոնց որ այս բաները անելու եմ, ոնց որ ամեն մարս գնալու ենք մարս կենտրոն։ Այ երեխաների հետ հանդիպումը քեզ ինչ է տալիս։ Ես ինձ հիշում եմ այդ ժամանակ, թե ինչ մոտիվացիայով էի լցված, այդ երջանկությունը իմ մեջ, ասենց այն որ խեղդում էր ինձ։ Այ այդ եմ հիշում, չգիտեմ, փոքր ժամանակվանից շատ ասենց երջանիկ հուշեր ունեմ։ Լավ, արի քեզ մի հատ ֆուտբոլիստ դուրս պատկերացնենք, ֆրիսթայլիստ դուրս պատկերացնենք, բացի գնդակից, ինչ հետաքրքրություններ ունես։ Փոքր բիզնեսով զբաղվում եմ, էլի։ Անշարժ գույքի հետ կապված, այնտեղ։ Ա, չէ, ունես դու տարածքներ, որ տարածքներ արտակալությամբ։ Այսինքն ինչ որ բան էր, բայց հիմնականում ոնց որ հիմա ժամանակ չունեմ այլ բանով զբաղվելու, պետքա զբաղվեմ իմ պրոյեկտով, իմ բլոգինգով։ Այս երկու բանն է, որ հիմնականում ժամանակս հազիվ հերիքացնում եմ։ Լավ, արի պատկերացնենք ֆուտբոլի այդ մասնագիտությունը չկա, տնտեսագիտությունը չկա։ Տնտեսագիտությունը չկա։ Չէ, տնտեսագիտությունն էլ չկա։ Չանելու։ Ուզում հասկանամ ուրիշ ինչ։ Բայց տնտեսագիտությունը չի կարող չլինել։ Դե ոչ, իշտ լավ, արի պատկերացնենք, մեր հաղորդումը, չի՞։ Ինչ կուզենք կարենք։ Չկա, տնտեսագիտությունը չկա։ Այ արի հասկանանք, ինչ կանեիր դու։ Անակ երաժիշտ կլինեիր, բժիշկ կլինեիր, ոստիկան։ Ճիշտ ասած, երաժշտության հետ էլ կապ ունեմ, քուրիկներս երաժիշտներ են։ Ես գիտեմ ճիշտ ասած։ Հա, այ։ Ճիշտ ասած, հիմա երևի ֆրիսթայլ կպարապասնեի, էլի։ Չկա ֆրիսթայլ։ Ֆրիսթայլ չկա։ Ֆրիսթայլն էլ չկա։ Ֆուտբոլն էլ չկա։ Չկա։ Ոյ քարա։ Մեր արտիկում տուֆի հանքեր կան։ Կգնայի բեռնակիր կաշխատեի։ Այսինքն հետաքրքիր է, դու ինչքան այսինքն քո մասնագիտությունը կպած ես։ Հա, մինչև չկպնես, ինձ թվում է ոչ մի բան չլինի։ Ու չեմ ուզում լճանալ։ Տարիների ընթացքում չեմ ուզում լճանալ։ Որտեվ շատ մարդկանց մոտ տեսել եմ այդ հոգնելը, հա, իրանց գործից այդ пассивությունը։ Չեմ ուզում տես լինի։ Հնարավորն է սպահելու եմ։ Այ ոնց ես դու այնպես անելու, որ չլճանաս։ Նախ ժամանակ եմ տրամադրելու նրան, որ ես ինձ հանգիստ զգամ, որ մտքեր գեներացնեմ, եթե դու զբաղված եղար, ինչ ուզում ես արա, դու կոնտենտ չես կարա ստեղծես, որովհետև քո ուղեղը ուրիշ տեղ կլինի, էլի հաստատ։ Դու պետքա հանգիստ ժամանակ քեզ տաս, որ մտածես հաջորդ օրվա, այն մյուս օրվա կոնտենտը ու հետաքրքիր կոնտենտ, որ ասես, վայ, կարելի է այսի անել ու ինչ պրոգրես ապրի էլի քո էջը։ Կոպիտ ասած դու քո տեղը գտել ես արդեն։ Ահա։ Այստեղ Հայաստանում, այ մեր ֆուտբոլիստները ինչ ապագա ունեն այստեղ։ Ես պատկերացնում եմ, որ կարիերան վերջացրեցին, լավ ո՞նց են ապրելու։ Ինքը ոնց է հեռանկարային չի Հայաստանում ամեն դեպքում։ Իհարկե հեռանկարային չի, Սուսաննա ջան, ու ինչ-ս բան էլ կա, ես ուզում եմ այդ փոխվի էլի ու աշխատելու եմ դրա վրա, հենց որ ֆուտբոլիստը կիրթ լինի։ Կիրթ ֆուտբոլիստներ են պետք մեզ, հա։ Մեզ պետք չեն ապերով, ասենց, չգիտեմ, ծուռ ոտերով հրաբաձակ աղբերներ։ Պետք են կիրթ մարդիկ։ Կիրթ։ Այնա Հայաստանի հավաքականից ոչ միայն հիմա ներկայիս նախկին անդամներից ում կարանցնասնես։ Այսինքն մեկ հոգի չէ։ Մի քանի հոգու կարող ես առանց։ Հենիկ Բխիթարյան, Յուրա Մովսիսյան, մեկ էլ ընկերս, Դավիթ Մանոյան։ Այ Դավիթը Մանոյան, բավականին ոչ միայն Դավիթ, օրինակ Հենիկն է, իրենք նորաձևության ոլորտում էլ ինչ որ վերջերս սկսել են Երևան։ Այո։ Դավիթը դե միշտ եղել է, տարբեր բրենդներից ստանում առաջարկներ։ Ու իր կերպարը պլյուս ֆուտբոլ, ասենց ոնց որ թույն ասոցիացիա է լինում, էլի։ Ու լավ գովազներ է ստացվում։ Իսկ քեզ առաջարկներ չկան։ Կան։ Fashion Studio-ն կա, Քրիստի, դրանից առաջարկ եմ ստացել։ Նոր fashion ցուցադրությունն է լինելու, որտեղ ես եմ լինելու, քայլելու։ Գնդակով։ Օհ։ Ուրեմն մենք այնտեղ կհանդիպենք հաստատ, որովհետև հենց մեր գործընկերը Քրիստին է, Քրիստինա Գրիգորյանին բարևներ ուղարկենք։ Մեր լավագույն գործընկերներից Քրիստինան, տաղանդավոր դիզայներ։ Իրոք։ Քրիստին, մենք որ ուզում ես նկարագրես, մեկ բառով ո՞նց կմեկնաբանես։ Կիրթ։ Այդ ոլորտին
Kirsnapet. Ինչ մտածվում ես, դա շատ գեղեցիկ ցեստ է։ Որ բան չի էլի, կարի արտել։ Չեմ ուզում վատ բան ասեմ, կարի արտելներին, պրոստե կարի արտել չի էլի։ Կուլտուրան կա ու մենք։ Կուլտուրան կա։ Ինչև է, շնորհակալություն։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է եւ ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, եւ ես հասկացա, որ կարող ենք նաեւ իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ և ատելյեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ, ինձ համար դա մեծ չափանիշ է։ Հայք, հիմա արի անդրադառնանք վատ կոմենտներին։ Դավայ, տեսել ես վատ կոմենտ։ Հենց հարցրեցիր, ուզում եմ ասեմ, չէ, մեզ տեսել։ Եվոր, ես էլ էի սկզբից մտածում, որ ով պետք է ինձ վատ կոմենտ գերի խոսքի։ Գլուխը կջարդեմ, բան, հենց արտիկցի այդ քյարթ հայկը ներծանվել էլի, որ գլուխները ջարդել էր, բան, բայց հետո ջոգի։ Այն էլ տեսնում ենք։ Այ լավ, վատ կոմենտների ո՞նց ես վերաբերվում։ Ճիշտ ասած, չեմ պատասխանում էլ։ Որտեւ անիմաստ է, որտեւ մի քանի անգամ զանգես, ինձ ներվեր եմ քայքայ, բայց զգացի, որ իմաստ չունի այդ մարդը, մեկը քո հետ խոսած ջանջիգար արեց, ներողություն խնդրեց, հետո էլի անելու է։ Մի այդ հոգեբանությունը։ Դե մեկը կար, այնպես ինչ-որ բան էր գրել, քյարթ հայկը ծնվավ, արտիկցի, արտիկցիներ բարևներ։ Այնպես ոնց որ համար բան ուզեցի, այնպես ռազմորկի տիպի էլի զանգեցի, որ խոսում եմ, ինքն էլ ասում է, որ կան, չէ՞, տղեկ, որ ձեները հաստատում են, յանի մեծ են տարիքը, մեկը ձեռքը խոսքի 16 տարեկան երեխու հետ եմ շփվում։ Ինձ այդ դեպքից հետո ոնց որ սկսեցի վեր չպատասխանել։ Հասկացա, լավ, հիմա այսօր պատրաստ ես կոմենտներին պատասխանել։ Չէ, գնացի ես։ Հետարի, հետարի։ Գնդակը դեռ թողում ես իր։ Հայս տանկ կնդական, ցտալ։ Հայ, կա վատ կոմենտներ, իրականում որ ասեմ, վատ կոմենտներին չկա, որովհետև քե շատ սիրում են դու տես մոտիվացիայի աղբյուրը շատերի համար, բայց մի քանիսը գտել եմ եւ առանձնացրել եմ։ Նու ոչ թե վատ, այլ հետաքրքիր ավելի էլի։ Ու դե թե դեմ ես անցնեմ կոմենտներին։ Անցնեմ։ Բայց մինչեւ կոմենտներին ասել ինչ են խմում։ Գազով ջուր։ Տեսել եք ձեր նախորդ հաղորդումը։ Այո։ Ջուրը եկավ։ Եկելա։ Ջուրը։ Գազավորված ջուրը։ Գովազդը սիրուն էր, էլի։ Երեխեք ջան։ Սենց պետք է երևի անենք, որ կամերայի մեջ սիրուն երևի։ Հա, սենց։ Դե արի կենաց խմենք։ Գրոհե բլուեի կենացը։ Բլուեի։ Գրոհե բլուեի կենացը։ Խմենք։ Ես մի քիչ կոկորդս ցավում եմ, բայց սառնա։ Ես թվում է կանսկասնի ինքը, ին կոկորդս։ Հավանեցիր։ Հա։ Կասեի, որ ծորակից է կող ջուրը։ Չէ, ճիշտ ասած։ Բան չի էլի, այն որ ջերմուկինը ո՞նց է, որ այդ բանից բնականը գալիս է, ասես մի քիչ թթվաշություն ո՞նց որ կա, չէ՞, բայց ես ի՞նչ ոնց որ շշից լցրած։
Ոնց բորժոմի լինի երեխա։ Այ տեսեք, ովքեր ցանկություն ունեն, որպեսզի տանը մշտապես ունենան գազավորված ջուր, կարող եք այցելել Դավիթ Անհախտին ասել եւ այնտեղից ձեռք բերել այս ծորակը, ոչ թե ջուր, այլ այս ծորակը։ Դավիթ Անհախտի։ Դավիթ Անհախտ։ Հա, Զեյթունում էլի համարը։ Այո, այո, մասնակցելիս մի քիչ ներքը։ Եթե ուզում եմ նշել, որ հիմա ամանորյա զեղջեր են այնտեղ գործում եւ գրոհե Եվրոսմարտ ծորակը այս պահին վաճառվում է ընդամենը 39,000 դրամով, այնպես որ շտապեք, որպեսզի կարողanak ձեռք բերել, թե չի լինելու։ Հետո չասեցիք, չասեցիք։ Ահա։ Այդ ինչ որ չափով բանա, կրանտը բացում ես գալիս, հա։ Ինքը սովորական ծորակ է։ Ծորակ, պետք է ծորակը բացես։ Բայց ծորակը որտեղից է գալիս։ Այնտեղ ապարատուր կա, որտեղ հարմարացնում են ու բալոնչիկ կա, որը գազա տալիս։ Այն անմիջապես ծարեկես եւ ֆիլտրացված ջուր էլ է գալիս, տաք, սառը սովորական ջրից բացի։ Հա, մի հատ բոչկայի տիպի բան է, տունն ես դնում ու ջերմ ու կես տանում, էլի։ Գրող է։ Է։ Բացառիկ կին, գրոհե Եվրոսպարտ ծորակը ընդամենը 39,000 դրամ։ United Technical Service մասնագիտացված վաճառասրահը աննախադեպ առաջարկով է հանդես եկել։ Գերմանական գրոհե ապրանքանիշի Եվրոսպարտ ծորակը գնեք Դավիթ Անհախտ 9 հասցեից 39,000 դրամով։ Շտապեք Դավիթ Անհախտ 9, քանի որ քանակը սահմանափակ է։Ես ու մայս կոմենտը արդեն շատ հանդիպած կդնես, ինչ նման ես Հենրիկ Մխիթարյանին։ Լավ էլի, ոբշե նման չեմ։ Ուղղակի որ ներքև ես մի քիչ իջնում, լրի ուրիշ մարդու են նմանացնում, մի քիչ ուրիշ։ Ոբշե Լևանդովսկին են նմանացնում, բայց Հենրիկ Մխիթարյանին, Հենրիկ Մխիթարյանը ասած բիցեպսներ չունի։ Զգացիք, զգացիք։ Շատ լավ ես ֆրիսթայլանում, որտեղ ես պարապել ֆրիսթայլը։ Ինքնուս։ Ուհու։ Նմանատիպ կոմենտների մասին է քիչ առաջ խոսում։ Շատ կուզեի Հայկ ջան, որ գայր Աբովյան, ես քո մեծ ֆանատն եմ, դրսում մեր ամենօրյա թեման դու ես։ Հայկ ֆրիսթայլեր։ Էլ մի դլավ։ Չէ, բայց քեզ շատ են սիրում իսկական։ Հա, երեխեքի շրջանում ցենց Սիրված եմ լավ, բայց մենակ երեխեք չեն, եղել է որ մեծահասակ լինեն, էլի որ երեխեքի համար են հետաքրքրվում, էլի։ Բայց ոչ միշտ պատասխանում, ասում եմ գալու եմ ու իրոք գնում եմ։ Հաջորդը։ Բայց ված կոմենտ չկա։ Բասում եի ոչ չկա։ Դու ինչի ֆուտբոլիստ չես դառնում։ Այս հարցին պատասխանեց արդեն։ Որովհետև ֆրիսթայլեր եմ ես։ Ասում եի ված կոմենտ չկա։ Դες սկսեցինք։ Չեմ ուզում նայեմ։ Արա, չեք կարող մոտալ բառեր չօգտագործեք։ Ֆրիսթայլը որն է։ Օգտագործելը ոյով է գրել, հասկանում եք դուք։ Ֆրիսթայլը որն է, այ խոխա։ Չեք կարա ասեք ազատ ոչ։ Այ ես քու Սարգիս Մարտիրոսյան 90-63 ջան։ Չօգտագործելը կլոր ոյով է գրվում։ Ֆրիսթայլը թայով է գրվում։ Քեզի պատասխանեմ արտիգի լեզվով։ Գնա ուղագալություն սորվի, աղբերես։ Հենոյից ուժեղ։ Հենոյից ուժեղ։ Չէ, ես ես նես չի լավ եմ զգում ինձ ես կոմենտներից, երեխեք ջան, ես ֆրիսթայլեր եմ, Հենրիկ Մխիթարյանը ֆուտբոլիստ, այն մարդը իր ոլորտում հասելա եսին որտեղ։ Ես էլ իմ ոլորտում ինչ-որ հաջողություն ունեմ, մենք տարբեր ոլորտի մարդիկ ենք, երեխեք ջան։ Իսկ առաջին հնարքը, որ ուրիշից տեսել ես, ցանկացել ես դու էլ կատարես, որն է կնկարես այդ վիդեոն, խնդրում եմ։ Եվ ամենաբարդ բանը որն է եղել, որ չես կարողացել անել, բայց հետո սովորել ես։ Ամենաբարդ բանը, որ արել եմ, 3 պտույտ գնդակի շուրջն է եղել, որ տարիների ընթացքում եմ սովորել։ Այդ շատ ահավոր է, թե վնասվածքային տրյուկա ինքը, թե պետքա ժամանակ տրամադրես։ Մեկել ինչ հնարք եմ սովորել ուրիշից։ Շատ հնարքներ կան, որ սովորել եմ ուրիշից, բայց ես իմ ձևով եմ արել, էլի, որ ֆրիսթայլում ասում եմ, բան չկա։ Ամենալավ ֆրիսթայլեր չկա, ամեն մեկը ունի իր սթայլը։ Շատ լավ։ Բրատ, մի հարց տամ, չխնդաս, էլի, դու ես ուժեղ թե Ռոնալդոն։ Ռոնալդոն չէ, Ռենալդոն ա գերը։ Ռենալդոն։ Բայց Ռոնալդոն, էլի։ Բասիեն Շվայշտայգերը, չգիտեմ։ Անկապ հարց, էլի։ Ինչ Վարդան Յարալյան 2904 Պոնչ Ջոգի ճիշտ ասած։
Հարցնա դու ես ուժեղ, թե Ռոնալդոն։ Ծովախոզուկը։ Ծովախոզուկը։ Կոմպլիմենտա սա, բայց ավելի շատ։ Չնայած հա։ Ինչ կոմպլիմենտա որ։ Վարդան Յարալյան ջան։ Չէ, Ռոնալդոն մը փոքր եմ ուժեղ։ Հմ։ Համեստ պատասխան։ Դուք ինչու՞ չեք գնում ֆուտբոլի, ախոր շատ լավ եք խաղում։ Դու կարող ես չէ գնան էլի ֆուտբոլի, այսինքն դեռ քո կարիերան։ Կարող եմ, իհարկե, բայց մի քիչ ինձ չեմ պատկերացնում էլ։ Հմ։ Որտեվ ես իմ ուղին արդեն գիտեմ, ու պլաններս արդեն մշակած, գործում եք։ Ձեր քաղաքի ձեր։ Իրականում համել, որ դու տարիների ընթացքում չես զբաղվում, մի քիչ այդ բարդա ֆուտբոլում էլի, որ ընդհատումներ կան, դու հետ ես գնում։ Չկան ուզում ես լավ ֆուտբոլիստ դառնալ։ Ես հասկացա, խիր քեզ չեն վեկալում Հայաստանի հավաքական։ Կեթած կկրենք, խայտառակ կլինենք։ Կրելուց խայտառակ են լինում։ Ես քեզ այն ամառ տեսել եմ երիտասարդականի մետրոյի վերև ներքև բարձրացող աստիճանների վրա, ձեռով իրար ենք թխել, հիշեցիր։ Չէ։ Ճիշտ ասած, այնուր նորացել եմ։ Հաջորդը քո գովազդային աֆիշայի լուսանկարն է եւ ինչքան գժերի նկարկա կպցնում են Երևանում։ Մերսի։ Մերսի, այ գիր։ Քիչ չի, 600 գնդակ է պատտել միաժամանակ, հասկանում ես։ Փոճա։ Ուրեմն այստեղ տես, խնդրում են, որ չամուսնանաս, որ ամուսնացար չես կարանալու ֆրիսթայլ անես։ Ազդելու է երևի, հա։ Բայց ինչ ոս կարող է։ Սկսելու եմ լցվել, չաղանալու եմ, չէ՞։ Դից զուգեր կան, չէ՞, որ ամուսնանում են ու ամուսնությունից մի երկու ամիս հետո ոնց որ սենց լայնանան, չգիտեմ, ինչ են դառնում։ Ու ոնց որ ոչ թե չաղանում են, այլ ոսկորներն է հաստանում, մի տեսակ, չէ՞։ Երևի։ Չէ, ամուսնությունից հետո կդառնամ սովորական։ Թեթև փորով, թեթև փորով տարա։ Ուրենք ասում։ Հպարտ բառը մի օգտագործեք։ Այդ նշանակում է հրեշտակի պարտություն։ Հա, բայց ես ինձ չեն գրել։ Այս վիդեոյում ով որ ինձ կոմենտ էր գրել, հենց իրան եմ պատասխանել, էլի։ Որ վերևը գրել են հպարտենք, որ մեր ազգն էլ ունի գնդակի արքա։ Ահա, հիմա հպարտ էլի։ Հիմա ինքը ասում է, ինչ հպարտ։ Ինչ են բառերի հետևից ընկնում։ Նշանակում է հրեշտակի պարտություն։ Դա տենց շատ բարեր են, շատ բան նշանակում։ Ես ցույց եմ չարժի այդքան խորանալ։ Հպարտ։ Ահա, եւ այսօրվա վերջին կոմենտը, ես քեզ զգուշացնում եմ, որ բաց կոմենտներ չկար։ Ժողովուրդ ջան, Հայկը ծնկի վնասված քոնի, դրա համար էլ չի խաղում, թե չէ նորենք եվրոյի խաղերը կրել։ Դե ունեցել եմ, ես չեմ ունեցել ծնկի ու վնասվածն շատ եմ ունեցել, դա էլ է իրա պաբոշնի էֆեկտը տվել, բայց որ ասեմ, այնց ցանկի վնասվածքի խաթր եմ թարգել, այդ ճիշտ չի լինի, էլի։ Չէ, աղբեր ջան։ Սխալ գիտես։ Սխալ գիտես։ Հայկ, շնորհակալություն եւս մեկ անգամ, որ քո ժամանակից տրամադրեցիր, եկար մեզ հյուր։ Հուսով եմ մենք փոքր էներգիա լավ փոխանցեցինք քեզ եւ կհանդիպենք էլի։ Անպայման։ Շնորհակալություն։ Ես ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկերոջը՝ Գրոհ մասնագիտացված խանութային, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհ է։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։